բադիվ է որ միշտ երբ որ հայր սուրբը մեր մեջն է եւ գաղութենք միասին Սիրելիներ ուզեի երկրորդ հիշել եւ շնորհավորել ցեզ բոլորիդ որովհետեւ 3 գիշեր ինչ քեղեցիկ արիթմն էր երբ այս ծուխի 75-ամյակը դոնեցին եւ մեծ հայտարարություն հրճակվեց որ ի վերջո բոլոր բարգերը այս եկեղեցին վերջացան եւ գուզեմ այս արդիվ խնդրել ցեզ մե ինչպես նաեւ ես այսօր բادرակի ընթացքին աղոթեցի դուք աղոթեցեք ձեր ժրաչան հոգեվոր հովիվին որ բացարիք անձնավորությունը որ գրծավ այս մեծ բարգերը դեսնել ոչնչանա եւ իր հոգին սիրտը դրած է մեր ժողովրդի եւ այս եկեղեցվո բայձարության վրա I want to take this opportunity to I just wanted to take the opportunity. Last night we had such a beautiful event here, the 75th anniversary of this parish, and I prayed today, and I ask that you pray for your wonderful parish priest over here, because last night they announced that they are done with all the loans. They burnt the mortgages on this property, and God bless Father Sarkis, and I ask that you pray for him, because the pastor is a very lonely position. As much as he has people around him, at the end of the day, he takes the cares of the people on him. And he needs that prayer, he needs that support. So I prayed for him, and I'm asking that you pray for him. It was a beautiful occasion, and as Sirpazan said last night, we wish for many 75 years continuous on this beautiful parish, and God bless Father Sarkis for all of the work that he does here. Today I'm going to talk about the unexpected, and talk about shortening things. And especially because today's called the Discovery of the Cross. That's the name of today's feast. And you'll hear not only the story, but you're going to get a little bit of insight on what this means for us today. Amen. Ուրեմն այսօր եկեղեցվո դոներեն մեկն է քյութ խաչ եւ եթե ունենք խաչի անունով խաչադուր անունով մարդ անձնավորություններ ձեր անունով աբրիկ քյութ խաչ մեր եկեղեցին ինչպես ընդհանուր քրիստոնյա եկեղեցին ունին 3 խաչերու դոն մեկը խաչ վերած որ սեպտեմբեր ամիսին մյուսը այսօրվանն է քյութ խաչ իսկ քարնանգա Երևան Սուրբ խաչին մենք հայերս ունենք 4-րդ խաչի դոն որ վարակա խաչ է 2-3 շաբաթ առաջ դոնեցինք այդ դոնը եւ այս խաչերը միշտ մեզ գհիշեցնեն եւ կարեւոր է որ հիշենք որ մեր եկեղեցվո մեջ խաչի թերը գետրոնական է Եթե նշмарեք ձեր 4 կողմը եկեղեցի բոլոր զարդեղեններու մեջ, ինչպես նաև քունավոր բադավաններու վրա, ինչպես նաև իկոններու վրա խաչը մասնավոր թեր ունի։ Թեր ունի, որովհետև մեզի համար այդ չարչարանքի արարգային փոխվեցավ եւ եղավ հաղթանակի արարգա։ Եվ այս է, որ մենք կհիշենք խաչի դոներուն։ Դժբախտաբար շատ անգամ երբ որ գխոսենք Բադմության մասին չենք կրնար անցնել մեր ներգա վիճակիս մասին օրինակի համար այսօր քյութ խաչ վստահ եմ բոլորը դա լսած եք բադմությունը հեղինե թակուհին գերտա եւ Հիսուսի խաչը գտնե 3 խաչեր գտնեն Գողգոթա լերին վրա մեկը մերած մարմինը գտնեն մեկ խաչին վրա եւ գփրկվի գտնալով որ ասի Հիսուսի խաչն է քյութ խաչ խաչի քյութը խաչը գտնեն եւ գրնանք մանրամասնություններով վրայեն անցնել այդ բադմության մեջ բայց ի վերջո մարդիկ պետք է հարցնեն հաբա մեր վիճակը այսօր մեր նեղությունները որ ունենք այսօր բادرազմներ կա այսօր հայրենիք կա որ ժողովուրդը լքած է այսօր մեր ֆինանսական բադմություններ ունենք մեր նեղությունները այդ 4-րդ թարու բադմությունը ինչ կապ ունի մեզ հետ այսօր
Եվ ասի պետք է ասեմ, որ կարևոր հարցում է, որտեղ ի վերջո երբ մենք եկեղեցի կանք, պիտի այս եկեղեցին մեզի սրսկե այդ հոգևորով, որ մենք մեր կյանքը կրնանք կնքել, բայկարելու, ընթեմ ամեն եղություններ։ Նայեցեք, 168 ժամ կա մեկ շաբթվա մեջ։ 168 հաշվեք, 24 ժամ օրվա մեջ ու անգամ 7-ը 168 ժամ։ Եկեղեցին կսեմ մեկ ժամ եկեք եւ այստեղ ոչ թե Աստված մեզ պետք ունի, մենք պետք ունենք, որ այստեղ կանք լիցքավորվենք, նոր մարդ դառնանք այդ մեկ ժամվա մեջ, բայց 1001 պատասխաններ ունենք այդ մեկ ժամվա համար։ Երկար է, չեմ թիմանար։ Լավ որ Աստված մեր մասին այդպես չարդահայտվեր։ Միշտ մեր կողմն է, չէ՞, չսեր երկար է, չսեր բայ համոհոդը հանեցիք։ Մեր կողմն է։ Ուրեմն այս մեկ ժամվա մեջ կուքանք կլիցքավորվենք, կսկրսկվենք նոր այդ հոգիով, ոգիով Քրիստոսի։ Եվ այսօրվա ավետարանը հետաքրքրական է, որ Քյութ խաչի դոնով Մատթեոս ավետարանի մեջ կհիշվի, որ Հիսուս նշանի մասին, երկնքի մեջ նշանի մասին կխոսի։ Եվ գսե, որ ինչպես թզենիեն գրնակ օրինակ վերցնել, երբ ոստերը կգագողնան, գիտեք, որ ամառը եկած է, նշան է ասի, և գիտակ, որ ժամանակը եկած է։ Դժբախտաբար մարդիկ վաղվա մասին, այս արդահայտությամբ, վաղվա մասին ինչ բաներ կխոսին, մոռնալով, որ այսօր պիտի ապրենք։ Օրինակի համար, ես լսած եմ, վստահ եմ դուք լսած եք, քարոզիչներ, որ կբերեն Քրիստոսի ավետարանը խոսելով միայն ապակային մասին, որ պիտի այսպես լա, այնպես պիտի լա, պիտի աշխարհը գործանի, Սոդոմ Գոմոր, այսպիսի մեծ բարեր գործածելով մեր ժողովրդի խելքին հետ գխախան, մոռնալով, որ Հիսուսի բարերը, ոչ թե քարոզիչին բարերը, Հիսուսի բարերը բարձ են։ Այդ ժամը ոչ մեկը գիտե, ոչ հրեշտակները, ոչ որդին, միայն Հայր Աստված։ Ուրեմն, եթե միայն Աստուծո գործն է, մենք ինչու կխառնվենք մեջը։ Ինչու կխառնվենք Աստուծո գործի մեջ։ Այնքան գեղեցիկ աշխարհ ստեղծած ենք, որ հիմա համարձակություն ունենք, որ աշխարհի Աստուծո գործի մեջ։ Նայեցեք, Հիսուսի աղոթքը ինչ է։ Եղեցի գամքո, քու գամքը թողլա։ Ինչպես որ երկնքի մեջ է, նույնպես ալ երկրի վրա։ Մեր ասածը ինչ է։ Ինչպես որ երկրի վրա է, թողած երկնքի մեջ լա։ Աս չլսված բան է, բայց մենք այդ համարձակություն ունենք, Աստուծո թեմ ելնելու, խոսելու։ Եվ սիրելիներ, այսօրվա դոնը ուղղակի այս նյութի վրան է, որտեղ երբ կգարթանք ավետարանը գսե, բայց այդ օրվան եւ ժամուն մասին ոչ ոք գիտե, ոչ երկնքի հրեշտակները, ոչ ալ որդին, այլ միայն Հայրը։ Միայն Հայրը գիտե։ Ուրեմն մեկ ցևով Հիսուս գսե, որ մի խառնվեք այս գործերու մեջ։ Բայց դժբախտաբար մենք մարդ ենք, կբրբդենք, կփնտրենք պատասխաններ, կփնտրենք, որովհետև մասնավորապես 3 կենցական հարցումներ կյանքի մեջ։ Ուր եկա, ինչ է իմ նպատակս, ուր պիտի երթանք։ Երբ վերջի անգամ մեր աչքերը կոծենք, ինչ կա։ Եվ բոլոր գրոնքները, քրիստոնեությունը, ինչպես նաև բոլոր գրոնքները, այս 3 հարցումներու պատասխաններ կտան։ Ոմանք կսեն, որ մահեն հետո ետ գուքանք, իբրև դարբեր գենթանիներ, գուքանք դարբեր ցևերով, մեր քրիստոնյա հավատքն բարձ է։ Ոմանք կսեն, որ բան մնալ չկա, բայց քրիստոնյա հավատքը, որ այս կյանքեն հետո հավիտենական կյանք կա։ Բայց այդ կյանքի մասին Հիսուս կզգուշացնե, մի մտածեք, արդեն Աստված ձեզ սիրով ստեղծեց, եւ այդ սիրո մեջ մնացեք Աստուծո մեջ, եւ ամեն ինչ կտեղի կունենա։ Եվ այս է, որ այսօրվա պատկամը գոքա մեզի, որ երբ մենք կմտահոգվենք վաղվա մասին, կմոռնանք, որ այսօրը կարևոր է։ Այսօր կարևոր է։ Եվ Հիսուս տված է եւ ունենք մենք
միայն մեկ կյանք։ Վերջերս մեկը ասավ, մեր հոգի ինչ է, որտեվ միայն մեկ անգամ գաբրինք, եգուր քեֆնեմ, ինչ է երկին, ուդենք խմենք քեֆնենք։ Մեկ անգամ գաբրիմ, ուդեմ խմեմ քեֆնեմ։ Դժբախտաբար մեկ անգամ գմերնիկ, բայց գաբրիկ ամեն օր, ոչ մեկ անգամ, ամեն օր գաբրիկ, և այդ ապրելու ցևն է, զավակներու հոգալ, չափահասներու հոգալ, ուրիշներու մոդենալ, և սիրելներ այսօր գուզեմ այս քարոզը վերջացնել ամենակարևոր մոդենալու ցևը, որ խաչն է, որտեղ մենք քրիստոնյաներ, հայ քրիստոնյաներ, ասի պետք է հստակացնեմ, որտեղ Թուրքի աշխարհի մեջ երբ սերը գսեք, սեր, ընդհանրապես մզիկ սրդիկ ցույց կտան, սրդիկով կհասկնան, սիրտիս մեջ ես սեր ունեմ, հայերուս համար սիրո նշանը խաչն է, ոչ թե սիրտը, զոհողություն, մայրերնիդ գհիշեք, ինչպես զոհվեցան ցեզի համար, ինչպես խաչ կրեցին ցեզի համար, այս է որ գմորնանք մենք, մայրիկներ, հայրիկներ, որ իրենց խաչերը գրեցին մեզ համար, և այսօր բարդականությունը մեր վրա գուքա, և այդ փառը կքաշվին կսելու, բարդականություն, այո, և այդ բարդականության պատճառով է, որ մեր եկեղեցիները թադարկ կմնան, որտեղ ուրիշ տեղներ և որ երթակ, ինչու կլիովին մարդիկ կան, որտեղ առանց բարդականության քրիստոնեություն կստանան, չէ, Հիսուս այդպես չսավ, ասավ, եթե ինձ պիտի հետևիք, եթե ինձ պիտի հետևիք, ոչ թե ծաղիկներ պիտի տեսնեք, ոչ թե փող պիտի լցվի ձեր քրբաններու մեջ, եթե ինձ պիտի հետևիք, խաչերնիդ վերցուցեք և հետևեցեք։ Այդ խաչը, այո, այսօր քյութ խաչ, այդ խաչը դարաբանքի առարգա, բայց մեջը գա այդ սիրո նշանը։ Այն, որ խաչը կգրե, կսիրե, պատրաստ է օգնելու, պատրաստ է ասելու, որ Աստված քու գործերը քոնն են, իսկ իմ գործս այս աշխարհի մեջ սիրել, հարգել, հասնել բոլոր անոնց, որոնք կարիք ունեն։ Այդպես որ քյութ խաչի դոնով, այո, պատմությունը հիշենք, սակայն այսօր արիթ է, որ մենք մեր խաչը գտնենք, մեր կյանքի մեջ, գրենք իբրև նշան մեր սիրո։ Today, like I said, is the day of discovery of the cross. I want to share with you one of the issues that we have today in our lives. It's actually since last month we started a new electronic ministry, and we are, with our team, we're going through many options. I want to share with you a story that took place back in 2013. And maybe some of you don't remember, but I do, growing up. On Labor Day weekend, there was a famous telethon that was called the Jerry Lewis Telethon for Muscular Dystrophy. It was a 3-day telethon, and you'd watch it. You'd start on Friday night, and it would go through all the way till Monday, and you'd see Jerry Lewis standing there, and he wouldn't sleep, he'd talk to guests, and he'd raise millions and millions and millions of dollars for muscular dystrophy. I'm sure many of you remember that. It was a phenomenon, the Jerry Lewis Telethon, which he did for several decades. He made billions of dollars for muscular dystrophy. In 2013, or maybe 2014 it was, the head of muscular dystrophy fired him. They fired Jerry Lewis. And everybody was shocked, surprised. And listen what she said at that time. She said, in a 140-character world, we can't justify a 3-day telethon. Of course, she was alluding to the Twitter world. At that time, it was 140 characters. You have to say your statement in 140 characters. That's what a tweet is. And if you think that's just a thing, think about the last president. He ran his entire presidency on Twitter.
So it's not just a phenomena, but it's a way of life today. And now we come into our church, where we have these huge stories, like today, the discovery of the cross. Do I tell you the story? It's like huge. Queen Helena, the mother of Constantine, wants to find the cross of Christ. She goes all the way to Jerusalem. She goes up on Golgotha. She finds 3 crosses there under the garbage pile. It had been there for 3 centuries. They clear it off, and they find 3 crosses. Which is the one of Jesus? There is a dead man they bring over, and they place on each of the crosses. And on the 3rd cross, he rejuvenates. He comes back to life. And the story is that that is the cross of Christ. And that cross was found. Today is that celebration. And we Armenians have a piece of that cross. In fact, not only in Echmiadzin, we had the good fortune a few years ago to be in New York, where at the diocese there, they had a piece of the cross, and you were able to venerate it. Now, this is a beautiful story. Do I tell you this story and then forget about what we're doing today? Because that's really one of the difficulties and dilemmas that we have in the traditional church. We talk about huge stories which have major impact, but at the end of the day, the guy's saying, well, you know what? Gas is $7 a gallon. There's a war going on. Nobody seems to care. My children have to deal with school. I have daily problems. What do I care what Helena did? And with all due respect, yeah, we care about what Helena did. It's a matter of history. But at the end of the day, we're hurting. And this is where church needs to address, needs to talk. And that fine line between the massive story and the 140 character life that we have, 280 characters that we have now, is a difficult one to walk on. That's why I said earlier, pray for your pastor. It's a very difficult place. How do you present the story and the impact that it has? And I'm going to try in a very simple manner that I want to share with you today. When we talk about the discovery of the cross, I want you to think about this, that in the Armenian church, we're completely different. You probably know that anyway, but we're completely different than all the other Christian churches in that we haven't been influenced by outside life until the last 100 years. We've been in a small enclave in Armenia. It's a landlocked nation. It's at the crossroads of 3 major continents. Every conqueror, every barbarian has gone through it, but at the end of the day, we've stayed with our church. This church, what you see here today, the service that you see, has been around for hundreds and hundreds and hundreds of years. And so this is kind of like unusual, because you say, well, wow, if you've been back east, you look at Massachusetts, Connecticut, you say, wow, this is history. It's like 300 years old. You go to England and you look at the castles and everything, go 800 years old. What you experience today is 2,000 years old, since the time of Christ. And so we have a difficult time as people trying to put all of this together. And this is really a challenge for us today. And the way that I want to share with you is take a look at the cross. If we find the cross today, I want you to find it not in a garbage heap, but I want you to find it as a living instrument and a symbol of love. And it's very easy to think of this. If you've got a nice mommy, if your mommy's not nice, you've got a nice grandma, you've got somebody nice in your life who loved you, who cared about you, and the reason they cared about you, the reason they loved you, is because they sacrificed for you. And they gave of themselves. That's the symbol of love. That's what today we find in our lives. The symbol of love. The opportunity to rise from our occasion and say, you know what? Life is really difficult, but I've got the cross, and Jesus said, bear it, and you will bear the fruit. You will give that love that this world so much needs. Today is called Kutchach, the discovery of the cross. Discover it in your lives. Not in the form of what you wear, but as
a way of living the life of love, the life of sacrifice. May God bless you all. Amen.